Մսամթերքի արտադրությունը բարդ եւ պատասխանատու գործընթաց է, որը պահանջում է բարձրորակ հումք, նորագույն տեխնոլոգիաներ, բարեխիղճ եւ հետևողական աշխատանք։ Մեր երկրում մսամթերքի արտադրության ոլորտի առաջատարներից է «Մոյա Սեմյա» ընկերությունը, որն իր գործունեության տարիների ընթացքում մշտապես թողարկել է միայն որակյալ արտադրանք եւ աչքի ընկել առաջարկվող լայն տեսականիով։ Հայաստանի Սպառողների ասոցիացիան եւ Սպառողների խորհրդատվության կենտրոն հասարակական կազմակերպությունները համատեղ արդեն ավանդական դարձած շրջայցերի շրջանակներում 2015 թվականի ապրիլի 9-ին այցելեցին մսամթերք արտադրող առաջատար «Մոյա Սեմյա» ձեռնարկություն, թողարկվող արտադրանքի որակին եւ հիգենիկ պայմաններին ծանոթանալու նպատակով։ Ընկերության աշխատակիցները ներկայացրեցին, որ ժամանակի ընթացքում արտադրամասը ընդարձակվել է եւ այսօր արդեն գործում է ժամանակակից միջազգային չափանիշներին համապատասխան սարքավորումներով հագեցած արտադրամասեր, արտադրական նորարարական տեխնոլոգիաների շնորհիվ, որոնք ներմուծվել են Գերմանիայից, ընկերությունն ապահովում է բարձրորակ մսամթերքի թողարկում, կատարում ամբողջ արտադրական շղթայի մշտական մանրակրկիտ վերահսկում։ Տեխնոլոգիական նորագույն հմտությունների, աշխատակիցների բարեխիղճ աշխատանքի շնորհիվ ապահովում է արտադրատեսական ու բարձր որակը, միաժամանակ պահպանելով սանիտարահիգենիկ բոլոր նորմերը։ Սեփական հումքային բազայի նկատմամբ խստագույն մասնաբուժական հսկողության արկայությունը եւ արտերկրից ներկրված նախապես լուրջ փորձաքննություն անցած բարձրորակ հումքը թույլ են տալիս հասնել մսամթերքի գնի եւ որակի լավագույն համադրության։ Ընկերության թիմային աշխատանքի շնորհիվ արտադրվող տեսականու քանակը զգալիորեն ընդլայնվել է, ինչն ապահովում է ընկերության գործուն դերակատարումը Հայաստանի տնտեսական աճի մեջ։ Ընկերության բարձրորակ տեսականու եւ արտադրության ընթացքի մասին իրենց տպավորություններով կիսվեցին նաեւ այցելուներն ու նախաձեռնության անդամները։ Սպառողին հետաքրում է վերջնական վիճակը, այսինքն պատասխանատուն հիմնական վաճառողն է։ Դա բոլորովին չի նշանակում, որ պատասխանատվությունը պակասում է արտադրողից։ Մենք պահանջում ենք վաճառողից։ Հիմա սա այս շղթան բավականին խոցելի տեղեր ունի, այսինքն արտադրությունը 1, տեղափոխությունը 3, խանութում պահպանելու պայմանները 4 եւ այլ եւ այլ։ Հիմա մենք տեսնում ենք պատշաճ արտադրություն, մենք տեսնում ենք պատասխանատու եւ շահագրգիռ մոտեցում ձեռնարկությանը եւ արտադրանքին։ Դա ամենակարևորն է եւ մենք ուզում ենք այդ հետադարձ կապը ստեղծենք, որ Սպառողները տեղյակ լինեն, ում հետ գործ ունեն, որ մակարդակի ձեռնարկության։ Մի խոսքով, եթե կա պատասխանատվություն զգացումը եւ արժանապատվությունը իր ձեռնարկության նկատմամբ, այսքանով մենք բավարարված ենք։ Ընդհանուր առմամբ, սանիտարահիգիենիկ տեսակետից արտադրամասը հագեցված է նորագույն տեխնիկայով։ Տեխնիկան ինքնին ստիպում է, որպեսզի արտադրանքի որակը բարձր լինի։ Ես կամ տեսակետից նորմատիվների կարելի ասել անթերի էր։ Մանրուկներ չենք հաշվում, անթերի էր, որովհետև եւ արտադրանքի որակն էլ շատ լավ է, ինչի համար, որովհետև նա պահպանվում է սանիտարահիգիենիկ բոլոր նորմատիվները։ Այդ առումից ելնելով, ես իմ տեսակետից ահա որ գոհ եմ սանիտարական վիճակից տվյալ արտադրամասի։ Այցելեցի «Մոյա Սեմյա» արտադրամաս որպես սպառող, այստեղ ինձ շատ դուր եկավ մաքրությունը, հիգենան եւ այն արտադրանքից օգտվելով ես ճիշտ ասած ասեմ, որ առաջի անգամ օգտվեցի նրբերշիկից, ընդհանրապես ես չէի օգտագործում, բայց առաջի անգամ օգտվելով նրբերշիկից ուղղակի ես հիացած եմ ու զարմացած, որ «Մոյա Սեմյան» այսպիսի արտադրանք է տալիս։ Եվ խորդ կտամ սպառողներին, որպիսի նրանք էլ ամենայն անկեղծությամբ օգտվեն այս արտադրանքից։ «Մոյա Սեմյա» մսամթերքի արտադրամասի ղեկավարությունը մշտապես ընդգծված ուշադրություն է դարձնում, որպիսի սպառողներին մատակարարվի միայն բարձրորակ մսամթերք։ Այդ նպատակով կատարվում են աշխատակիցների մշտական գործուղումներ, հրավիրվում արհեստավարժ մասնագետներ մսամթերքի արտադրության մեջ հայտնի եվրոպական խոշոր երկրներից՝ Գերմանիայից, Շվեյցարիայից, Ավստրիայից եւ այլ երկրներից։ Գնորդների հարմարավետության համար «Մոյա Սեմյան» թողարկել է երշիկներ վակուումային փաթեթավորմամբ 140-ից 300 գրամի սահմաններում։ Մենք արտադրում ենք 2008 թվականից Հայաստանի շուկայում, մեր սարքավորները բոլորը արտասահմանյան են, այսինքն ավելի կոնկրետ
գերմանական սարքավորումները ու գերմանական տեխնոլոգիաներ։ Ինչու՞ չէ, ունենք եւ ռուսական տեխնոլոգիաներ եւ ռուսական համեմունքներով։ Ունենք եւ մեր տեղական մսի մաղադրություններով տեխնոլոգիաները, որը համապատասխանում է սանիտարահիգենիկ պայմաններին, ու ունենք մեր լաբորատորիան, անպայման տեղական միսը ստանալուց անցնում է լաբորատորիա աշխատանք, նոր տալիս են, որ թույլատրում են աշխատելու, աշխատում են։ Մայա Սեմյա ընկերության համար լավագույն ձեռքբերումը սպառողների գոհունակությունն ու վստահությունն է։ Այստեղ խիստ կարևորվում է տեղական և արտասահմանյան շուկաներում սպառողների իրավունքներն ու շահերը, առաջնային համարելով նրանց առողջությունն ու անվտանգությունը։ Մայա Սեմյա, ինչը կարող է լինել ավելի սիրելի։